Facebook-ում էլպեսսի հարցեր են նաև հնչեսում, եթե այսօրվա իշխանությունները խոսում են կրեական ենթամշակույթի, հա, այդ գողական տարերի մասին, որ պետք է բանակից կրեаկատարողական նույնիսկ հիմնարկներից mm -hmm. արմատախիլ անեն, բայց երբ որ լսում են ա, ազգային ժողովի նման բարապաշարով ելույթներ, արդյոք հակադրության մեջ չմտնում հասարակության մոտ Չնայած ասենք օրինակ Նիկոլ Փաշինյանի բարապաշարներ, էլի մարտը հիմա եթե լսում ե ու վարչապետը, օրինակ դպրոցական երեխան եթե լսի, միգուցե մտածի, դա է նորմալը, շփման ձևը։ Ես հենց այդ կարծիքին եմ, որտեղ խորհրդանական, ինչու խմբակցությունն են առաշնորթում իր ռեկավարի Փաշինյան Նիկոլի կներեք ժարգոն եյ ուզում ասի, λεքսիկոնով, այո։ Սամասուտ էդ որ վարչապետն է որիանությունների մասին ասած որ այ պետքա բանան պետք իրներից հանենք Համասուդան։ Որևույն Հայաստանը 30 տարվա անգախ երկիր է։ Այդ որ վարչապետի λεքսիկոնն է այդպիսին եղել։ Ասեք մի վարչապետի λεքսիկոն, որը այդպիսին եղել, չի եղել ու հուսամ չի ելնելու, որտես արտարոց դեպք է։ Այսպիսի բան չի կարող լինի։ Ինչ ի՞նչներ, ի՞նչներ լեզվից քաշում ոչ ոշնի աննիկորի որ ինքը այդ բարը օգտագործեց։ Հա։ Այդ ի՞նչներ։ Այդ դրա հետևակները հենց այն ինչի մասն են խոսում ենք։ Այդ դրա արդյունքում էլ իր խնβαակցյան падգամավորները այդպեսի բահված կունեն խորհուրդը անում։ Պարոն Մինասյան, դուք էստեղ խոսեցիք բանի մասին, որ այն մարտիկ ովքեր ընտրել են Նիկոլ Փաշինյանին, <th>թող պետք է դիմանա։ Չէ, ես չեմ ասում, պիտի դիմանան այնքան, մինչև էլ չեն կարող դիմանալ։ Ա, Իսկ հետո իրական դրան... պիտի դժվար։ Իսենք ովքեր չեն ընտրել Իմքայլը խմբակցությանը, ովքեր չեն ընտրել Նիկոլ Փաշինյանին, ովքեր չեն ցանկացել որ պիսի հեղափոխություն լինի, կամ ովքեր ցանկացել են հեղափոխություն լինի, բայց չեն մասնակցել, նրանք ինչ անեն։ Միաւորվում են։ Բոլոր երկրներում միաւորվում են ճիշտը։ Միաւորվում են իրենց նպատակներին հետապնդելու համար, հետապնդելու համար։ Հայ ցանապարը քաղաքական ուժերը պետք է միավորվեն, հասարակության լայն շերտերը պետք է միավորվեն, որպեսզի կարողանան বেরեն իշխանության կարող մի այն բիսի ուժը, որը կարողանա այս ճգնաժամային իրավիճակում մեր պետական նավը տանել դեպի ապահով հանգրվան։ Գիտեք, մենք բավականին թեթև ենք մտելում այս խնդրին, որը շատ սխալ է։ Այս իրավիճակում katastrofաներ կարող են տեղի ունենալ, աշխարի շատ երկրների հետ, որոնք չկարողանան ճիշտ օգտortել իրենց երկրեր դեպի ապ, ապ, ապահով հանգրվան։ Մեն շրջապատված են երկրներով գոնե մեր արևելքից եւ արևմուտքից, որոնք քննում եւ երազում տեսնում են, թե ինչպես Հայաստանը նորանոր բարդությունների տակ զիջումների է գնալու։ Իտեբ, քանի որ մենք ուղիղ ուղիղ հռչակագրական ռեժիմով ենք իմաստություն քիչ առաջ մեր լրագրողները ինձ ասել էին, որ Ազգային ժողովի падգամավորներից Արմեն Բաբարյանը Facebook-յան գրառում եկա կատարել երկու օրի առաջ եւ ասել որ քիչ առաջ արチャ հարձ արձակման է ենթարկվել Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը եւ գրել է падգամավորը մենք մեր լորից պետք է ստապել, այսպես շարունակել չի կարելի, Ալենի հետ հեռախոսազրույց եմ ունեցել, պատահարի մասին հայտնել եմ ըստիկանապետ Արմաս Սարգսյանին։ Այսինքն ստացվում է տեսեք ինքը դեռ այդպես չի շարունակել, բայց այսպես սկսելն էլ չէր կարելի։ Այսպես սկսելը չէր կարելի։ Թույնով, ապելությամբ, իշխանության եկած քաղաքական ուժը այսպիսի ծերմեր է ցանել, եւ այսպիսի ծերմերի պատողները շատ դառն են լինելու։ Ես անգամ մտածում եմ, որ դատավորների մասին էլ, որ անվանում է վընգը ստացող եւ նման, հա, ձևակերպումներ է լինում որով է մեկի ի վերջո նույն ընտանիքի անդամը երեխան հաչապաշ երեխան կարող է ի վերջո ինչ որ քայլի գնալ որովհետև վիրավորվում են կամ այն ամ այն տարափը Facebook-ում դուք չկա Facebook-ում բարեբախտաբար դուք դուք չեք հետևում այս ամենին չին բայց այն հարձակումները որտեղի են ունենում թե հեղափոխությունից անմիջապես հետո նաև Ձեր քուսակիցների բոլորի նկատմամբ եւ լրագրողների նկատմամբ եւ շատ շատ ովոր ինչ որ ճափով կարող է այլ ընտրանկային կարսի կարտահայտել կամ քննադատել իշխանություններին անմիջապես Facebook-յան այդ ֆեյքերի հարձակումների են մի օր կարող է նման իրավիճակ լինել ի վերջո։ Իհարկե, իհարկե, նույնիսկ եմ ասում, այն մտglColorթը, որը ստեղծվել է մեզանում, որովե լավտեղ չի կարող տանել, որովե կարծողական բան չի կարող ստեղծվել այդտեղ, որովե դրական ընթացք չի կարող ունենալ։ Թույնի եւ ապելության վրա ստեղծված իշխանությունը meyen կորցանան կարող է տանել։ Միայն հրեշք կարող ելնել եթե իրանք հետ կանգնեն բոլորը իրենց այդ բոլոր խոսքերից բոլոր գաղափարներից սկզբունքներից քանդելու մոլուտսկից ինքս դրան չեմ հավատում